Ամեն հարցով օգնել է։ Լոնկաչս էլ է մահացել, կնիկս էլ է մահացել, մնացել եմ երկու երեխա։ Ոչ մի հարցով, ամեն հարցով օգնել է ինձի։ Ինչ հարցով էլ է օգնել է։ Դուք որտեղ բնակիչ եք։ Ես Արտաշատի բնակիչ եմ, եկել եմ 35 տարի է Մասիս եմ մնում։ Ամեն հարցում աջակցել է ձեզ։ Ամեն հարցով։ Ինչ հարցով էլ է, անատոմիկի հարցը, գնացել եմ, ասել եմ դագաղ չունեմ, կինս մահացել է, դագաղ չկա, ինքը ասել է դագաղի հարցերը կլուծեմ, ամեն անատոմիկի հարցերը սաղ ինքը լուծել է։ Հիմա այս 27 տարեկան ամսի 1-ին, այս ամսի 1-ին մահացավ 27 տարեկան իմ երեխեն, հանձնիմ հողին։ Իրան ասեցիմ, ասես տեղակալեն, ասեցիմ, ասես պրոբլեմ չկա։ Ես ամեն հարցով ես իրան կօգնեմ, ձեզի կօգնեմ։ Մեր ընտանիքին ճանաչում է, իմ երեխեքը սաղ հիվանդ երեխեք են։ Հիմա եկել եք ձեր պահանջով, որպեսզի բաց թողնեն Դավիթ Հա, Համբարձումյանին։ հա, հա։ Իսկ բաց չթողնելու դեպքում ի՞նչ քայլեր եք պատրաստվում ձեռնարկել։ Դե ինչ ասեմ, ժողովուրդները ոնց ժողովուրդներն են, հենց էլ ես եմ։ Ամեն հարցում իր կողքին։ Հա, հա, չէ, ինքը լավ տղա է, լավ քաղաքապետ է, էլի։ Ես իրան շուտվանից ճանաչում եմ, էլի, հա։